Երբ որ ողորմություն պիտի տաս, այնպես արա, որ երբ որ ձախ ձեռքով ողորմություն ես կատարում, թող աչը չիմանա։ Սիրելի հավատացյալներ, այսօրվա իմ քարոզի բնաբանը ես վերցրեցի քիչ առաջ Սուրբ Սեղանի վրայից ընթերցված Մատթեոսի ավետարանի 6-րդ գլխի առաջին համարից։ Այսօր բուն բարեկենդան է, հայ առաքելական եկեղեցին կատարում է հիշատակությունը աստվածաստեղծ մարդու եդեմական դրախտում լինելու։ Մենք բոլորս գիտենք, որ Աստված ստեղծեց մարդուն և բնակեցրեց դրախտի մեջ, ուր մարդը մշտապես վայելում էր աստվածային գուրգուրանքը, սերը, հոգատարությունը և մեղք գոյություն չուներ։ Ահա այսօրն է բուն բարեկենդանը, դեռ մեղքը չի մտել աշխարհ։ Եվ այսօրվա հետ կապված բազմաթիվ և բազմապիսի սովորություններ կան, որոնք որ պահպանվել են առ այսօր, տարբեր երկրներում, տարբեր ժողովուրդներ, տարբեր կերպ են տոնակատարում բուն բարեկենդանը։ Նաև մենք ունենք ավանդությունից մեզ հասած նման շատ սովորություններ, որ այսօր կան մեր կենցաղի մեջ։ Նաև կերակրատեսակներ, որոնք որ պատրաստվում էին բուն բարեկենդանի օրը։ Բայց ես չպիտի անցնեմ նյութականին, չպիտի խոսեմ նյութականի մասին, այլ առավել հոգևորի մասին։ Ինչու համար? Որովհետև քիչ առաջ Մատթեոսի ավետարանը, որ ընթերցվեց ձեզ բոլորիդ, այնտեղ 3 կարևոր կետերի մասին էր խոսում։ Ողորմություն տալու։ Երբ որ որևէ մեկին ուզում ես ողորմություն տալ, մի գնա կանգնի հրապարակների մեջ և այդ բարձրաձայնի տես ես այս ողորմությունը արեցի, այս մարդուն։ Ողորմություն տարբեր կերպերով են արվում։ Մեր ժողովրդի մեջ կա մատաղի սովորությունը, որը իր հենքում հենց ողորմություն տալու խորհուրդն է, իր նմանին օգտակար լինելու, ավելի աղքատին օգնելու և մաս և բաժին հանելու աղքատին։ Եվ ասում է, երբ որ կգնաս ողորմություն, երբ որ պատրաստվում ես ողորմություն անել, այնպես արա, որ եթե ձախով անում ես, թող այդ ձեռքը չիմանա։ Մի այդ մասին բարձրաձայնիր, այդ մասին խոսիր։ Սա առաջին կետն էր ավետարանի։ Եվ երկրորդը, ասում է, երբ որ գալիս ես տաճար աղոթելու, նախ մշտապես վստահ եղիր, որ Աստված քեզանից առավել գիտի, թե քեզ ինչ է պետք, և Աստված կտա քեզ։ Ուրիշ առակների մեջ Քրիստոս սովորեցնում է մեզ ճիշտ աղոթելը, ինչպես աղոթենք։ Եվ ասում է, երբ որ կգնաս տաճար, եթե վստահ ես, որ Տերը, Տիրոջ ներկայությունը կա քո մեջ, և վստահ ես, որ առանց ասելու Տերը արդեն գիտի, ասում է կանգնիր տաճարի մեջ և ասա, Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերկինս և հերկրի, ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց սպարտաբանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այլ փրկյազ մեզ իչարե, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս հավիտենից ամեն։ Այս աղոթքն է, որ կոչվում է տերունական, որովհետև Տերն է սովորեցնում մեզ։ Դու ասում ես այսպես աղոթիր, և մնացած Աստված գիտի, այլ մի գնա հրապարակներում կանգնիր և բարձրաձայն աղոթիր, որ մնացածները մտածեն, տես ինչ հավատացյալ մարդ է։ Ինչպես է աղոթում, ասում է գնա մտի, չէ տան, ասում է նույն Մատթեոսի ավետարանի 6-րդ գլխում է, ասում է, երբ որ ուզում ես աղոթել, գնա քո տան մեջ մտիր և ինքդ
քեզ հետ դիմիր Աստծուն, աղոթիր Աստծուն, բայց աղոթքը չի կարող լինել այդպես ընդարձակ, տարբեր խնդիրները, խնդիրները մեր աղոթքի, գիտեք, նյութ չպիտի դարձնենք մեզ, ինչու, որովհետև Աստված գիտի։ Եվ երրորդ ուրեմն Տերը մեզ ուսուցանում էր Մատթեոսի ավետարանի 6-րդ գլխի մեջ, ասում է, երբ որ պահք պիտի պահեք, ինչպես եք պահելու ձեր պահքը։ Սա էլ շատ կարևոր է, որովհետև և նյութական և հոգևոր պահք։ Ասում է, ինչու, որովհետև երբ որ պահք ես պահում, մի գնացեք հրապարակներում կանգնեք և ձևական ցույց տվեք, որ դուք շատ ճիշտ եք պահում պահքը և դուք եք պահում, իրենք էլ չեն Փարիսեցին և Մաքսավորը, հիշում եք, չէ՞ առակի մեջ։ Երբ որ ասում են սա անում եմ, ոչ, և նման չեմ, չէ՞։ Մենք չպիտի որևէ մեկին նմանեցնենք, այլ պիտի, երբ որ պահք ենք պահում, մենք ինքներս պիտի պահքը պահենք, բայց առավել տեղ տալու, առավել շեշտելու մեր պահքը հոգևոր իմաստով։ Ես վստահ եմ և համոզված եմ նաև, որ այս մեծի պահոց շրջանին շատ հավատացյալներ պիտի գան և պիտի ասեն Տեր Հայր, սխալմամբ սա կերա կամ նա կերա, և շատ քիչ մարդիկ կգան կասեն, որ այս մեղքը, որ ես գործեցի, կերակուր հետ չի կապված, պարզապես վատություն արեցի մեկին, սուտ խոսեցի, բան բասեցի։ Գիտեք, մեզ պետք է մեծի պահոց այս շրջանը, որ վաղվանից պիտի սկսվի, պիտի մենք կարողանանք մաքրել մեր հոգիները, հիշել մեր բոլոր մեղքերը կատարած, որովհետև եթե չհիշենք, այսօր չանդրադառնանք դրան, վստահ եղեք, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը, հարության փրկին իրենց հոգիների մեջ չեն տեսնելու։ Այդ հոգիները, որտեղ մաքուր չէ, Տերը այնտեղ չի կարող լինել։ Ուրեմն մենք նախ և առաջ և բոլորից առաջ մենք պետք է մեր հոգևոր մեղքերից մաքրվենք և սրբվենք։ Հոգին առավել է, քան մարմինը, ոչինչ, որ մեր երկու անգամ ինչ-որ կերակրատեսակ մենք սխալվեցինք, կերանք, կամ ուզեցինք կերանք, բայց մենք չմոռանանք մեր հոգևոր մեղքը մաքրել մեզանից։ Մենք այդպես ապրել ենք հազարամյակներ։ Եվ նաև սիրելի հավատացյալներ, մի թեմայի մասին, մի նյութի մասին եմ ուզում խոսել այսօր, որը տարիներ շարունակ ես մշտապես այդ մասին ասել եմ։ Մենք ասում ենք, հայտարարում ենք, բարձրաձայնում ենք հրապարակներում, որ մենք քրիստոնյա ենք, մենք առաջին քրիստոնյա պետությունն ենք։ Եվ լիարժեք ուզում ենք սեփականաշնորհել քրիստոնեությունը։ Բայց այդ քրիստոնեությունը ինքը հազարամյակների այս պատմության միջով անցնելով, գալով, հասնելով մեզ, բազմաթիվ փորձությունների միջով է անցել։ Բազմաթիվ նահատակություններ են եղել, որովհետև տարբեր երկրներ, թշնամիներ այս պահին ես կարող եմ ասել, որոնք որ ուզում են մեր երկիրը գրավել, իրենք նախ և առաջ ուզում են քրիստոնեությունը հանել մեր միջից։ Եվ այդ փորձը միշտ էլ եղել է և այսօր էլ շարունակվում է։ Ինչու համար։ Որովհետև իրենք գիտեն, ասում է, հայ ժողովուրդը Սուրբ Էջմիածնի և Գրիգոր Լուսավորչի աչի վրա է հենված և նա է, որը որ պահպանում է մեր ժողովրդին։ Հանիր մեր ժողովրդի միջից Էջմիածինը և Սուրբ Գրիգորի Լուսավորչի աչը, այնտեղ էլ մի փորձեք հայ գտնել, այդ հայը կոչնչանա։ Այդ քաղաքականությունը մշտապես գործել է։ Պատմության էջերը, որ թերթեք կտեսնեք, որ մշտապես հայ առաքելական եկեղեցին կարողացել է գոյատևել, ամուր լինել, որովհետև միշտ կառչած է եղել հենց Էջմիածնի և Սուրբ Գրիգոր Լուսավորչի աչի վրա։ Եվ ի տարբերություն աշխարհիկ տարբեր բաների, ես պարզապես հոգևորական եմ և հոգևոր իմաստով եմ ուզում բացատրել։ Հայ առաքելական եկեղեցու Տերը Քրիստոսն է։
կա Քրիստոս, կա ժողովուրդ, որը որ եկեղեցին է, եւ կան եկեղեցու սպասավորներ, որ մենք ենք, որը ստանում են կոծումով։ Բոլոր հոգևորականներն էլ կարող են մեղքեր ունենալ, բազմաթիվ եւ բազմապիսի։ Մեր կյանքի ընթացքում մենք տեսնում ենք հազարատ լավ բան կարող ես անել, մեկ անգամ վրիպեցիր, եթե մարդը դիմացինդ վատն է, ինքը հենց դա է քեզ հիշատակելու, բայց Պետրոս առաքյալը 3 անգամ ուրացավ Քրիստոսին եւ այսօր մեր սուրբերի մեջ է, որովհետեւ Աստված է դատավորը, Աստված է հոգին տեսնում եւ Աստված է, որ պիտի արժևորի յուրաքանչյուր մարդու ապրած այս երկրային կյանքը, այս շեշտադրումով պիտի լինի, կա Աստված, կա եկեղեցի, որը որ ժողովուրդն է եւ եկեղեցու մեջ նաեւ ծնարանն է, հոգեվոր մարդու հոգեվոր ծննդյան եւ կան սպասավորներ առաջինից մինչեւ վերջին, բայց բոլորը սպասավորներն են հենց հավատացյալ ժողովրդի, որոնք օծումով, ինչպես առաքյալ Քրիստոս առաքյալներին ուղարկեց աշխարհ, գնացեք, չէ ուսուցանեք, այն հավատքը, որ ես ձեզ տվեցի, մկրտեք նրանց, հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Եվ մեկ կարևորելի մի պահ կա յուրաքանչյուրից համար, սիրելի հավատացյալներ, որքան են քրիստոնեությունը բերել մեր ընտանիք։ Ընտանիքներով է, չէ կազմում ժողովուրդը։ Եթե ընտանիքների մեջ, եթե ընտանիքը քրիստոնյա ընտանիք է, մենք երբ որ մնանք մեր տան մեջ աղոթելու, մենք նախ եւ առաջ դրա վրա պետք է հենքը դնենք։ Արդյոք մենք քրիստոնյա ենք։ Հա, մեր ընտանիքում ճշմարիտ քրիստոնյա ենք, թե հրապարակներից ենք խոսում։ Ճշմարիտ քրիստոնյայի ընտանիքում պետք է ակնբախորեն երևա Քրիստոսի խոսքը, կարող են լինել մեղքեր, կարող են մենք մարդեն կարող ենք մեղքեր գործել երբեմն, բայց Աստված տվել է նաև հնարավորություն այդ մեղքից դուրս գալու։ Խոստովանվում ենք, ստանում ենք Սուրբ Հաղորդությունը եւ նորից ամրացած շարունակում ենք մեր կյանքը, բայց արդյոք մենք մեր զավակներին դաստիարակում ենք որպես քրիստոնյա։ Նամանավանդ այս օրերից, այսօր շատ են գալիս, Տեր հայր, գիտեք, մեր երեխան խնդրում ենք թույլ տակ, որպեսզի գան դուռը բացեն, որպեսզի կարողանա խոսել, որովհետև ուշ է խոսում, դժվար է խոսում։ Բայց արդյոք մենք մեր ընտանիքներում այնպես ենք նրանց դաստիարակում, այդ երեխային, մեր երեխաներին, որ ինքը առողջ մեծանա։ Մեր ընտանիքից սկսած ամեն ես վստահ եմ, որտեղ որ գնում եմ նույնն է, 2 տարեկան երեխան ավելի լավ կամպյուտեր հասկանում, քան թե ես։ Այնպես աշխատում։ Բայց այդ երեխան հետո չի կարողանում խոսել։ Չի կարողանում ուղղակի խոսել։ Եթե այսօր մենք այսպես ստուգում անցկացնենք, կտեսնենք, որ մեր ժամանակներում այդ ինտերնետից հետո երեխաները սկսել են ուշ խոսել եւ նաեւ այլ թերություններ կան։ Բայց դե այդպես հեշտ է, տալիս ենք հեռախոս երեխուն, ասում ենք զբաղվում, մենք էլ մեր համար մեր գործերով ենք զբաղվում։ Բայց չէ, պետք է անընդհատ խնամք տանել այդ երեխային, որպեսզի այդ երեխան իրոք լիարժեք տերը լինի, ինքը իմանա, որ ունի, ինքը ժողովուրդ է, ինքը ունի պատմություն, ինքը ունի հայրենիք, ունի ծնող, հարազատներ, այս ամբողջը պետք է ներդրվի նրա մեջ։ Եվ ով պետք է ներդնի մենք մեր ընտանիքների մեջ, եւ երբ որ շատ հաջողված ընտանիքներ լինեն, եւ այդ ընտանիքները իրենց դաստիարակեն իրենց երեխաներին, այս կերպ վստահ եղեք, որ մենք առավել հզոր զինվորներ կունենանք, չէ՞ որ մենք բոլորս մենք մի բազմաթիվ անգամներ մեր եկեղեցուց խոսել ենք, չէ՞։ Ինչ է եկեղեցին, եկեղեցին նորից եմ հիշեցնում, պարզապես երևի մի 150 անգամ ասել եմ, եկեղեցին նյութականն է, այնտեղն է, որտեղ որ մենք հիմա հավաքվել ենք, որով որ նյութն է, զինվորյալ եկեղեցին բոլոր այն հավատացյալները, որոնք զինվորներն են այդ եկեղեցու, հավատացյալներն են։ Եվ նաև հաղթական է եկեղեցին, բոլոր այն հավատացյալները, որոնք որ մեր եկեղեցիների մեջ աղոթել են եւ այսօր երկնային արքայության մեջ են գտնվում եւ սպասում են երկրորդ Գալստյան
Գալստյանը։ Սիրելի հավատացյալներ, ահա սա այն թեմաներն էր, նյութերն էր, որ նախ ավետարանը այսօր մեզ ուսուցանում էր, եւ նաեւ այն պատգամը, որ մեծի պահոցաշրջանը մենք կարողանանք Աստված ուշ պարգևի առանց Աստծո մենք չենք կարողանալու։ Այսօրվա այս միջավայրը այնպես է աղտոտում մարդկանց, որ մարդիկ դժվարությամբ նույնիսկ կարողանում են աստվածային այս պատգամները կատարել, որ կարևորագույնն է, որովհետև գլխավոր խոսքս վերաբերում է քրիստոնյաներին, մեր հավատացյալներին, որոնք որ վստահ հավատք ունեն, որ երկրային կյանքով չէ, որ ավարտվում է աստվածաստեղծ մարդու կյանքը, ինչպես Քրիստոս ասում էր, հորից եկա, հորից մոտ եմ գնում, նորից հոր մոտ պիտի գնամ, դա նաև ճանապարհն է բոլոր քրիստոնյաների, որովհետև մենք կարողանանք մաքրված, սրբված Քրիստոսի պատգամները ուսուցանած եւ կատարած եղող որպես հավատացյալներ լինել Տիրոջ լուսավոր անդաստանների մեջ։ Տերը թող ուշ պարգևի բոլորիդ, որպեսզի կարողանանք մեծի պահոց շրջանը իրավամբ այս մտածումներով անցկացնել եւ վստահ եմ, որ երբ որ մենք այս եկեղեցու մեջ միմյանց կողջունենք Սուրբ Քրիստոսի հարության աբետիսով, յուրաքանչյուրս մեր հոգու մեջ, մեր մտքի մեջ կզգանք հարության Փրկչի ներկայությունը այսօր եւ վաղը եւ հավիտյանս հավիտենից ամեն